Մենք պետք է հեռացնենք այս չարիքը մեր հայրենիքից։ Մենք պետք է փրկենք մեր հայրենիքը։ Մենք օրհասական վիճակում ենք։ Հայ ժողովուրդ, ոտքի է պետք կանգնել։ Եթե հասնում է հերթը ընտրություններին, մենք պետք է չնստենք մեր տները, մենք պետք է գնանք մեր ձայնը տանք։ Մենք պետք է չնստենք տները, պետք է լինի մեծ թվաքանակ ընտրատեղամասերում։ Մեր ազգը պետք է ոտքի կանգնի եւ գնա ընտրությունների։ Եւ չընտրի ՔՊ։ ՔՊ ընտրողները ընտրում են գերեզմանը Հայաստանի։ ՔՊ ընտրողները ընտրում են իրանց գերեզմանը, իրանց զավակների գերեզմանը։ Սիրելի ժողովուրդ, ոտքի ենք կանգնում, հայրենիքը օրհասական վիճակում է,